Թալիբները հայտարարում են, Աֆղանստանում պատերազմը ավարտված է, իրենց վերահսկողության տակ է անցել վերջին նահանգը, փանչերը։ Փանչերի դիմադրության առաջնորդ Մահմադ Մասուդը, սակայն, ժողովրդին նոր դիմադրության կոչ է արել։ Աֆղանստան դա մահայի գոզաշտի ուրել որ լինեք արտասահմանում թե երկրում մենք կոչ ենք անում համընդհանուր ապստամբություն սկսել մեր հայրենիքի ազատագրման եւ փառավորման նպատակով յուրաքանչյուրը ապստամբեք ինչպես կարող եք Մասուդը հավելել է որ եթե դա տեղի չունենա ապա կա վտանգ որ Աֆղանստանը կդառնա հետամնաց խավար եւ մշակույթ չունեցող երկիր իսկ քաղաքական ու տնտեսական առումով կմեկուսացվի Մասուդի խոսքով փանչերում վերջին բախումները ցույց են տվել որ թալիբների կողքին Աֆղանստանի ժողովրդի դեմ կրվում են օտար ուժերը Աֆղանական Փանչերի նահանգի բնակիչների մեծ մասը նահանգում լարված իրադրության պատճառով լքել է իրենց տները եւ բարձրացել լեռներ։ Թալիբան իսլամիստական շարժման խոսնակը հայտարարել է, որ կառավարության կազմը շուտով կհրապարակվի։ Կոնկրետ ժամկետ, սակայն, չի նշվել։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան հաճույքով կմասնակցի Աֆղանստանի նոր կառավարության կազմի հայտարարման արարողությանը, եթե այն լինի ներառական։ Процесс формирования правительства, который Մենք ցանկանում ենք աջակցել կառավարության ձևավորման գործընթացին, որը կարտացոլի աֆղանական հասարակության ամբողջ սպեկտրը, այդ թվում թալիբներին եւ այլ էթնիկ խմբերին, ոչ միայն պաշտուններին, այլև ուզբեկներին, հազարներին, տաջիկներին։ Միայն այդպիսի ներառական կառավարությունը կարող է ապահովել կայուն անցում դեպի նոր կյանք։ Եթե դրա մասին խոսք լինի, ես կարծում եմ, որ մենք հաջողիկով կմասնակցենք նման արարողությանը հրավիրված այլ երկրների հետ, որոնք ազդում են այս երկրում իրավիճակի Թալիբների ներկայացուցիչ Ալ Ջազիրա հեռուստաընկերությանն ասել է, որ թալիբները հրավիրել են Ռուսաստանին, նաև Թուրքիային, Չինաստանին, Իրանին, Պակիստանին եւ Կատարին, մասնակցելու Աֆղանստանի նոր կառավարության կազմի հայտարարմանը նվիրված միջոցառմանը։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հերքել է, որ հրավեր է ստացել եւ ասել է, որ այս պահին որևէ մեկնաբանություն չունեն այդ միջոցառման կապակցությամբ։ Ավելի վաղ թալիբանի խոսնակը հայտնել էր, որ Քաբուլում հանդիպում է տեղի ունեցել Թուրքիայի եւ Ռուսաստանի մասնակցությամբ, որի ընթացքում քննարկվել են նաեւ Քաբուլի օտանավակայանի հարցը եւ Աֆղանստանի Սոնա Աղբալյան, Լուրեր։